Hani cebisi canet da? Hani asumem? Hima hani asumem? Tertika hani cebisi? Cebisi tertika hani? Hani asumem? Mirope. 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 Hani, hani dur tertika. Eman, tor gnatsi. Bor shek hani. Hani asumem? Ջեբը թուղթ կա։ Ջեբը թուղթ կա։ Մալադեց քեզ անե տոտա։ Այսինքն ո՞նց ես կնգան նեղացնել։ Իմ համար սահանել մեկ են։ Եթե ասեմ իմացեք։ Արման չկա։ Ես չեք տվել այ ինքը։ Ինքը։ Անցել եք մենք այդ բանկի դրի մոտը։ Ասում եք չի անցել։ Բա ո՞նց է։ Դա ես պարզ եք, պարզ եք։ Պարզ եք։ Պարզ եք ասում եմ, պարզ եք ասում եմ։ Ժանետի մասին է խոսքը։ Հա, Ժանետի մասին է։ Ես գիտեմ այդ կտրոնը ո՞նց է ասել, թե պարզ եք, ջերմը թուղթ կա։ Ես թուղթ եմ գրքում շատ եմ գտա։ Ասում եմ ջեբը թուղթ կա։ Կոլեկտիվը այդ են ձեզ ասում, ուրիշ բան չեն ասում, ձեր ջեբը ի՞նչ կա, ո՞նց կա։ Ձեր ջեբն է թաքը։ Ուրեմն ջեբը շատ բան։ Ինչ է ասում։ Ասում եմ չի անցեք նախ։ Ես չեմ իմանում։ Ուրեմն ի՞նչ է ջեբը, դե թե գրանը կդրո։ Ասում եմ ջեբը թուղթ։ Ձերն է դուքի չասել թաքը։ Հա։ Ապրես, ես էլ քո հետ կխոսամ։ Ես էլ քո հետ կխոսամ։